Հաջորդ շաբաթվանից սկսած ադրբիջանական ավիաուղիները կբացեն Բաքու-Նախճիվան-Բաքու ուղությամբ ներքին չվերթները։ Հունիսի 18-ին կիրականացվի երկու չվերթ։ Միևնույն ժամանակ առավելագույն թափանցիկություն ապահովելու և տոմսարկղերում մարդկանց կուտակումները կանխելու համար ավիատոմսերը վաճառվում են միայն առցանց ավիաընկերության պաշտոնական կայքում։ Չվերթները իրականացվելու են շաբաթական երկու անգամ Embraer E190 ինքնաթիռով։ Թռիչքների թույլտվություն կունենան միայն այն ուղևորները, ովքեր կորոնավիրուսի թեստավորում են անցել հատուկ լաբորատորիաներում և բացասական արդյունք են ստացել։